Արմավիրի արևարշատ գյուղը անցած օրերին շատերի ուշադրության կենտրոնում էր, քանի որ այստեղ է բնակվում էր նախորդ հաղորդումից հայտնի Ալվինան երկու երեխաների հետ, որոնց տխուր պատմությունն իսկապես հուզիչ էր։ Այդ մասին էին վկայում Հայաստանից և տարբեր երկրներում ապրող հայրիս չդադարող հեռախոսազանգերը։ Իսկ այսօր գյուղում հաճելի իրար անցում էր։ Ծանոթ անծանոթ համայուղացիները եկել էին կիսելու Ալվինային ու նրա զավակներին բաժին հասած ուրախությունը։ Ենք շատ ենք ցանկանում, որ ձեր նմանները այս տեսակ մարդկանց միշտ հասնեն, միշտ օգնեն։ Ես չէի պատկերացնում, որ կարողա նման արձագանք ես ստանամ։ Ես օգնել եմ բազմաթիվ տեղերից, Գերմանիայից, Բելգիայից, Ամերիկայից, տարբեր պետություններից, զանգահարել են, գումար են փոխանցել, սնունդն են բերել, մի խոսքով շատ բոլորից, շատ անհատներից, շատ բոլորից շատ գոհ եմ ես։ Ուղղակի իմ համար մի հատ շատ անսպասելի զանգ եկավ, ուրեմն 76 տարեկան կին էր, զանգահարեց, բա ես պետք է ուզում եմ ձեզ օգնեմ, մի խոսքով պայմանավորվեցինք, ինքը իր թոշակն էր հավաքել, 50,000 գումար տրամադրեց ինձ։ Չգիտեմ, անբացատրելի զգացմունք էր։ Ընտանիքի համար ամենակարևոր լուրն այն էր, որ Ալվինան այժմ կարող է անվճար հետազոտվել և ուժումը շարունակել Ֆանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնում։ Իմ համար ամենաառաջնայինը մայրիկիս առողջությունն էր, ու վստահ եմ, որ այս ամեն մի պահը, ամեն մի ուրախությունից ինքը իրան լավ կզգա ու դեպի լավը կգնա։ Իմ ամենամեծ ուրախությունը այն էր, որ իմ մաման հիմա արդեն ժպտում է։ Մարիամի ձեռքի շնորհքն էլ աննկատ չէր մնացել, և Երևանում գործող Լուսին կա դիզայն ստուդիոյի տնօրինությունը աղջկան անվճար դասընթացների հրավիրեց, խոստանալով հոգալ նաև ճանապարհածախսը։ Մարիամ ջան, քանի որ մենք տեսանք քո անսահման ձգտումը և տաղանդը, մանավանդ ֆլորիստիկայի բնագավառում, քանի որ տեսանք քան գեղեցիկ և մանրուկ թվացող բաներից լավ կոմպոզիցիաներ էիր հավաքել, այդ պատճառով մենք որոշեցինք Լուսինկա ուսումնական կենտրոնը տնօրեն Ստելա Խաչատրյանի միջոցով քեզ հնարավորություն տալ սովորելու, ստանալու մասնագիտություն, իդեպ որը դու կցանկանաս, տարբեր բաժիններ ունենք, առաջարկում ենք ես ֆլորիստիկայի մասնագիտությունը։ Նախորդ հանդիպման Արմանի մտքով անգամ չէր անցել բարձրաձայնել համակարգիչ ունենալու երազանքի մասին, այն իրականություն դարձրեց Steve Computers ընկերությունը։ Ալվինան էլ լվացքի մեքենայի կարիք շատ ուներ, և Արայ էլեկտրոնիկայի խանութների ցանցի տնօրինությունը հոգացել էր այդ մասին։ Լոտուս ընկերության տնօրենն էլ Ալվինային նվիրեց մակրող միջոցների, հիգենայի պարագաների տեսականուց, օգնեց նաև ֆինանսապես։ Արմանի և Մարիամի բջջային հեռախոս և պլանշետ ունենալու հասկանալի ցանկությունն իրականացրեց Mobile Center բջջային հեռախոսների մասնագիտացված խանութների ցանցի տնօրինությունը։ Մարիամ ջան, ոնց հասկանում, դու զբաղվում ես դիզայներական աշխատանքով, և որոշեցինք, որ պլանշետը քեզ ավելի հարմար կլինի, քեզ նվիրում ենք պլանշետ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Իսկ Արմանին նվիրում ենք բջջային հեռախոս, քանի որ դու ունես կոմպյուտեր, սա էլ քեզ կօգնի հաղորդակցվելու համար։ Օրեր առաջ ընտանիքը նույնիսկ հացի խնդիր ուներ, իսկ այսօր այնքան սննդամթերք էին բերել, որ սառնարանում պահարաններում չէր տեղավորում։ Բարի սամարացի ընկերությունը մսամթերքից բացի բերել էր ջեռոց, անկողնային պարագաներ և հատուկ նվեր Մարիամի համար։ Ես իմ հարազատ գյուղն եմ, ու ես ուզում եմ բոլորս տեղ լավ ապրեն, ու իմացանք, որ դու քո մազերը կտրել ես, բայց ես ուզում եմ երբեք քո հույսը չկտրես, իմացի, որ Աստված ձեր ընտանիքը շատ է սիրում, սա էլ քեզ նվեր։ Շատ շնորհակալություն։ Ապրես։ Սմու գրուպ ընկերության տնօրինությունն էլ միրգ բանջարեղեն և գումար էր բերել։ ՍՄՈ գրուպ ընկերության կողմից այս փոքր օգնությունը ձեր ընտանիքին։ Սանֆուդ ընկերությունը ընտանիքին ուղարկել էր բուսական յուղերի և սպրեդերի տեսականի, իսկ Արզնիկատ ընկերության տնօրինությունն էլ, ինչպես միշտ ապահովեց կատնամթերքով, օգնեց նաև ֆինանսապես։ Արվինա ջան, մաղթում եմ, որ ձեր սառնարանը միշտ լի լինի առողջ մթերքներով, ձեր բալիկները առողջ լինեն, դուք առողջ լինեք։ Արմեկ Թրեյդինգ հայ-էկվադորական ընկերությունից 1 կղպանան և գումար էին ուղարկել, իսկ Լյուտիկ ընկերության տնօրինությունը պահածոների մի ամբողջ պաշար էր բերել։ Կուզես ես ու դու ընկերություն անենք։ Դու իմ փոքր ընկերն ես, ես քո մեծ ընկերը։ Միշտ ինչքան խնդիր որ ունենաս, օգնության կարիք ունենաս, կդիմես ինձ, միշտ ես կօգնեմ։ Լավ, դու լավ տղա ես շատ։
Սուիդրեմ ընկերությունը բերել էր թխված կաբլիտների իր տեսականուց, օգնեց նաև ֆինանսապես։ Արման ջան, քեզանով կարելի է անվերջ հիանալ, որտեղ դու անում ես այնքան մեծ գործ, որ անգամ չէր կարողանալ տարիքով հասուն տղամարդը։ Ընտանիքին հագուստով և կոշիկներով ապահովեց Էջմիածնում գործող Դուբայ Պլազա խանութ սրահի տնօրինությունը։ Արման ջան, դու փուճուր տղամարդ ես, ես հիացած եմ քեզանով, թող քո բոլոր վատ օրերը մնան անցյալում ու Աստծո օրնությամբ ձեր վաղվա օրը ավելի բարեհաջող և անհոգ լինի։ Շնորհակալություն։ Գրքերի հանդեպ երեխաների սերը հաշվի առնելով Edit Print հրատարակչությունը գեղարվեստական գրքեր էր ուղարկել։ Նկարահանման ընթացքում տեղեկացանք, որ լոնդոնաբնակ Արմինե Սարգսյանը եւ Արմեն Նազարյանը ընտանիքին գումար էին փոխանցել եւ պատրաստական են բարբերաբար աջակցել նրանց։ Ուզում ասեմ, որ հանգիստ եղեք։ Ուրեմն հաղորդում եմ, Սուրանկյունը շատ մարդկանց է օգնել, ձեզ էլ է օգնելու, մենք էլ ենք ձեզ օգնելու։ Այնքան որ պետք չի շատ անհանգստանալ, հետո մի քիչ ավելի ուշ ես ձեզ անձամբ կզանգահարեմ, մնացած հետագա հետ կապված մանրամասները կզրուցեք իրար հետ։ Չեմ կարող հանգստանալ, որ ես ամեն ինչը մեր հետ կատարվում։ Ես համոզվեցի, որ աշխարհում լիքը բարի մարդ կա։ Հա, լիքը մարդիկ են եկել։ Ընտանիքին ֆինանսական օգնություն էին ուղարկել նաև Տաշիր բարեգործական ընկերությունը, Երևան Սիթի սուպերմարկետների ցանցի տնօրինությունը, Ֆրանսիայից Արսեն Նիկողոսյանը, Ռուսաստանից հայ ընտանիքներ, Երևանից Սամվել Խաչատրյանը, Կարապետ Կարապետյանը, Միքայելը, Ղևոնդը, Ստեփանը, Իրինան, Այդան, Նազելին եւ տասնյակ բարերարներ Հայաստանից եւ այլ երկրներից, որոնք ցանկացան անանուն մնալ։ Չեմ կարողանում բացատրել։ Չէի պատկերացնում, այսքան բարի մարդ կլինի։ Ես անչափ ուրախ եմ, որ մարդիկ ուշադրություն դարձրեցին մեզ, օգնության ձեռք մեկնեցին։ Ես բոլորից շատ շնորհակալ եմ։ Հուսով ենք, որ Ալվինան նվեր ստացած գումարով մի օր կկարողանա տուն գնել, որ կտեղավորեն բազմոց գրուպ կահույքի խանութների ցանցի նվիրած մեծ գեղեցիկ բազմոցը եւ Արգավանդի Արգավան գրասենյակային կահույք սրահի նվիրած գրասեղաններն ու աթոռները։ Շնորհակալություն ենք հայտնում Յուտաքսի ծառայությանը մեզ ապահով տեղ հասցնելու համար։ Պապայի զանգին շատ էի սպասում, բայց այդպես էլ ոչ մի արձագանք չստացա։ Ես վատ վիճակով գտնվող մարդկանց կասեմ, որ սա պետք չի ամանչել, բարձրացնել իրենց այդ հոգսեր, այդ ամեն ինչը։ Կարողա մի օր ես վատեմ վաղը, կարողա լավ լինեմ, ես մեկ ուրիշին կարողանամ օգնեմ։ Մի ասած վաս կասմա, երեխան որ չի լացում, կաց չեն տալիս։ Մարդկանց կասեմ, որ աշխարհում լիքը բարի մարդիկ կան եւ թող չհուսադրվեն։ Արմանս աշկեմ շատ ուրախություն տեսա։ Արմանը գնացել էր ֆուտբոլի պարապմունքի, զանգեցի ասի, որ այդքան մարդ օգնել է, ինքը չէր հավատում, եկավ տուն, ասում է, սուտես ասում, մամ, ասի, չէ, ճիշտ եմ ասում, միջով ինքը չտեսավ այդ գումարները, այդքան գումար, չէր հավատում։ Այս օրերի ընթացքում շատ մարդիկ են եկել գնացել, մեր համագյուղացիներն են եկել գնացել, ասել են, որ ամեն ինչ լավ կլինի, դու իմ մտածի։ Ինքը առավոտյան ժամ 9-ից սպասում էր ձեր գալուն, անընդհատ դուրս էր գալիս, նայում, գալիս ներս, մամ, բա երբ են գալու, մամ, բա երբ են գալու։ Չնայած որ հանդիպումն ու շփումը այս անգամ ուրախ առիթով էր, լի բազում անակնկալներով, այնուամենայնիվ նկատեցինք, որ Արմանը երբեմն նորից արտասվում է։ Պաճառն, ինչպես ասած, երջանկությունն է։ Կյանքը բոլոր դժվարություններով այնուհանդերձ հետաքրքիր է։ Երբեմն մեկ գիշերում կարող է կյանք փոխվել։ Դեռ երեք հուսալքված, միայնակության և հասարակությունից անտեսված լինելու դառը զգացումով, իսկ այսօր երջանիկ, լավատես և ուժեղ։ Արմինե Սարգսյան, Էմի Մանուկյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։